Դեկտեմբերի 16-ից 21-ը այցելեք իդեալ համակարգի ցանկացած խանութ սրահ ձեր ամանորյա հրաշքի հետևից։ Սալիկներ, սանկերամիկա, պաստառներ, ջերուցում, լամինատ, դռներ եւ ամեն ինչ ձեր բնակարանի վերանորոգման համար մեկ վայրից։ Դեկտեմբերի 16-ին քաղաքացու կողմից ահազանգ է ստացվել, որ Շիրակի մարզի Գյումրի քաղաքի Կարեն Դեմիրճյան 37 հասցեում բնակարանի դուռը փակ է եւ հարազատները չեն արձագանքում։ Պարզվել է, որ 37-ամյա տղամարդը դանակահարել է հորը եւ մորը 64-ամյա Սայադին եւ 63-ամյա Նազելին, որի հետևանքով նրանք մահացել են, տղամարդը ձերբակալվել է։ Դեկտեմբերի 13-ին Ալմաթա, Մոսկվա, Երևան չվերթով Հայաստան է տեղափոխվել Գեղարքունիքի մարզի Նորատուզ գյուղի բնակիչ 40-ամյա մի տղամարդ, որը 2024 թվականից հետախուզվում էր քրեական ենթամշակույթ կրող խմբավորմանը մասնակցելու կամ ներգրավելու մեղադրանքով։ Դեկտեմբերի 13-ին Զվարթնոց օդանավակայանում հայտնաբերվել է Նորագավիթի բնակիչ 62-ամյա մի տղամարդ, նա 2005 թվականից հետախուզվում էր կողոպուտի մեղադրանքով։ Դեկտեմբերի 13-ին Բյուրական գյուղում ձերբակալվել է 40-ամյա մի տղամարդ, որը դեկտեմբերի 12-ից հետախուզվում էր հոգեկան ներգործության, հրազենի, դրա հիմնական բաղկացուցիչ մասերի, ռազմամթերքի եւ այլ նյութերի, սարքերի, առարկաների ապօրինի շրջանառության մեղադրանքով։ Տեղեկություններ են ստացվել, որ Հովտնամեջ գյուղի բնակիչ 56-ամյա տղամարդն իր բնակության հասցեում ապօրինի թմրամիջոց է պահում։ Զննությամբ տամբակից հայտնաբերվել է 450 գրամ կանեփի չորացված զանգված։ Դեկտեմբերի 11-ին գործարանային փողոցում ձերբակալվել է 56-ամյա մի տղամարդ, անձնական խոզարկությամբ հայտնաբերվել է պլաստմասե տարա եւ ընդհանուր մոտ 4 գրամ տեղնականաչափում զանգվածով թղթե 2 փաթեթ։ 56-ամյա Չարեն Ցավանցու բնակարանում կատարված խոզարկությամբ հայտնաբերվել է ընդհանուր մոտ 16 գրամ տեղնականաչափում զանգվածով 4 փաթեթ եւ չորացված կանեփի 15 թուփ։ Դեկտեմբերի 12-ին տեղեկություն է ստացվել, որ Աշխարհի գինու գործարան ընկերությունից Արարատ բժշկական կենտրոն Նախաբասկի վնասվածքով բուժօգնության է տեղափոխվել մի քաղաքացի, պարզվել է, որ նա Արարատի մարզի բնակիչ 18-ամյա Գարեգինն է, ով գործարանում շշալցման աշխատանքներ կատարելիս անզգուշության հետևանքով աջ ձեռքը թողել է հաստոցի տակ ստանալով մարմնական վնասվածք։ Դեկտեմբերի 15-ին Երևան-Սևան ավտոճանապարհին Կոտայքի մարզի բնակիչ 24-ամյա Մելսն իր վարած Mercedes CLS մակնիշի ավտոմեքենայով դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել բազալտե եզրաքարին ու վրաերթի ենթարկել մրգավաճառին, ապա բախվել մրգի արգխերին։ Վարորդը փախուստի չի դիմել, ահազանգել է շտապօգնություն, վիրավորը տեղափոխվել է հիվանդանոց։ Դեկտեմբերի 15-ին Արտաշատի խճուղում Nissan Sunny մակնիշի ավտոմեքենան դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել երկաթե էլեկտրասյանը, տապալել այն, ապա բախվել ճանապարհի թույլատրելի հատվածում կայանված գազել մակնիշի բեռնատարին։ Nissan Sunny-ի վարորդը տեղափոխվել է հիվանդանոց։ Դեկտեմբերի 15-ին Երևանի Քրքրքորյան փողոցում բախվել են Chevrolet Volt մակնիշի եւ Opel Astra մակնիշի ավտոմեքենաները, 2 հոգի տեղափոխվել է հիվանդանոց։ Դեկտեմբերի 14-ին Գորիսում բախվել են Սյունիքի մարզի բնակիչներ 41-ամյա Արթուրի վարած VAZ 21099 եւ 39-ամյա Հրահատի վարած Mercedes մակնիշի ավտոմեքենաները, ինչի հետևանքով վերջինը հայտնվել է հետիոտնի համար նախատեսված մայթին ու բախվել երկաթե էլեկտրասյանը։ Mercedes-ի ուղևոր 22-ամյա Հասմիկը տեղափոխվել է հիվանդանոց։ Դեկտեմբերի 15-ին ահազանգ է ստացվել, որ հրդեհ է բռնկվել Երևանի Զորավարանտրանիկի փողոցում գտնվող տեղատան պահեստային հատվածում։ Հրշեջ փրկարարները մեկուսացրել ապամարել են Տիչինայի փողոցի 3-րդ նրբանցքում գտնվող պահեստում բռնկված հրդեհը, ուժասներ չկան, այրվել են պարարտանյութ, մոտ 6 խորանարդ մետր եւ բեռնափոխադրող ամբարձիչ։